Наши французские и американские партнеры, так называемые по этой группе. Мэр айспес кочված франсиаци ев американци горцонкерները русофоб молагарության меч ձգտելով չեղարկել Ռուսաստանի դաշնության հետ կապված ամեն բան, չեղարկել են նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի երանախագահությունը, հայտարարելով, որ չեն շփվի մեզ հետ այդ ձևաչափում. Դա իրենց իրավունքն է։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետի այս հայտարարությունը տարատեսակ մեկնաբանությունների պատճառ դարձավ, մյուս համանախագահ երկիր ԱՄՆ-ից լուրերի հարցմանը պատասխանեցին պետքարտուղարությունից։ Միացյալ Նահանգները շարունակում է պատրաստ լինել աջակցելու Հայաստանին և Ադրբեջանին այս նախաձեռնություններում, այդ թվում նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի մեր կարողությունների շրջանակում։ Լուրերի հարցմանի պատասխան արձագանք եղավ նաև Փարիզից։ Ֆրանսիան վերահաստատում է հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանն աջակցելուն իր լիարժեք հավատարմությունը, թե երկկողմ հիմքով, թե իբրև Եվրամիության խորհրդի նախագահող ու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող։ Ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ Հայաստանի արտաքին գործերի նախարարը վերահաստատեց, Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը դիտարկում է ԵԱՀԿ Մինսկի համանախագահության ձևաչափում։ Արարատ Միրզոյանի խոսքով այդ ձևաչափը ոչ ոք աշխարհում չեղյալ չի հայտարարել։ Ցավոք սրտի գիտեք, որ համանախագահության, համանախագահող երկրների միջև հակասությունները այս պահին հայտնի պատճառներով այդքան բարենպաստ չեն, որպեսզի նրանք երեքով կարողանան քննարկում կազմակերպել, և մենք չենք կարող թույլ տալ, որ այդ առումով որևէ վագում առաջանա։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը շարունակում է պնդել, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է։ Ամենաբարձր մակարդակով Երևանից բազմիցս հայտարարել են, հակամարտությունը լուծված չէ։ 20 թվականի իրադարձություններից հետո Մինսկի խմբի առաքելությունը ըստ էության ստացել է մեծագույն հարված Ադրբեջանի կողմից, հա, որովհետև բոլորը կողմնակից են եղել դրան, որ գերակշում է ուժի չկիրառման, կասպարնալիքի չկիրառման սկզբունք, Ադրբեջանը դա խախտեց։ Ադրբեջանը մեծ հաճույքով ազատվելու է այս խմբից, որովհետև իրենց դիսկուրսի մեջ այս կոնֆլիկտը արդեն գոյություն չունի։ Մենք ասում ենք, որ ոչ։ Նույն բանը ասում է Մինսկի խմբի նախագահությունը, և խնդիրը ըստեղության դրականում է դանում, որ արդյոք հնարավոր կլինի միասնական ուժերով ապացուցել Ադրբեջանին, որ կարգավորումը դեռ հասած չի։ Վերջին պատերազմից հետո հայկական կողմի համար Մինսկի խմբի կարևորությունը նրանում է, որ այս ձևաչափում են քննարկվում Արցախայության անվտանգության և ինքնորոշման հարցերը։ Եվ բնականաբար անմիջական հետաքրքրվածությունը հենց կոնֆլիկտի կառավարման տեսանկյունից, որովհետև եղած ձևաչափերի տրամաբանության շրջանակում Մինսկի խմբի համանախագահությունը ամենաօպտիմալն է Երևանի համար։ Ինչ վերաբերում է Հայաստանի դիրքորոշումներին, ապա այստեղ ես կարծում եմ Մինսկի խմբի համանախագահության վերաբերյալ հայտարարությունները Երևանի ազդակն են և հավաստիացումը, որ մենք պատրաստ ենք աշխատել Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրների հետ, այսինքն Երևանը չի դիտարկում իրեն այն ռազմավարական դիմակայության մաս, որ ծավալվում է Մինսկի խմբի համանախագահության առանձին ներկայացուցիչների միջև։ Ստեղծված աշխարհակաղակական իրավիճակը ամենայն հավանականությամբ կազդի ձևաչափի աշխատանքների վրա։ Համանախագահողները մեկ սեղանի շուրջ գուցե դեռ չնստեն, կարծում են քաղաքագետները։ Հիմա համանախագահ երկրները փաստացի առանձին ձևաչափով են աշխատում ռեգիոնում։ Արդյոք նրանք հետո կարողանան գտնել ինչ-որ մի ընդհանուր բոլորի համար ընդունելի մոդուս օպերանդի, դա ուրիշ հարց է, բայց առաջ մենք ավելի շատ տեսնում ենք միտումը Ֆրանս, մի ամերիկյան, այդպես ասենք, միասնական գործունեությանը և Ռուսաստանի առանձին դերակատարությանը հայ-ադրբեջանական ընդհանուր համալիրային խնդիրների կարգավորման մեջ։ Արդյունքում մենք ստանում ենք ըստ էության բաժանված երախումբը։ Այս շաբաթ համանախագահ երկրների ներկայացուցիչները հայտարարություններով հանդես եկան։ Երևանում Ֆրանսիայի համանախագահը հանդիպեց Հայաստանի վարչապետի հետ։ Բրիս Ռոքֆոյն ու Նիկոլ Փաշինյանը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման գործում ընդգծեցին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության դերը։ Անդրադարձ եղավ նաև հումանիտար հարցերին, ինչպես նաև խաղաղության պայմանագրի շուրջ Ադրբեջանի հետ բանակցությունների հնարավորությանը։ Ավելի ուշ ԱՄՆ պետքարտուղարության ներկայացուցիչ Նեդ Փրայսը վերահաստատեց, Վաշինգտոնը պատրաստ է օգնել Երևանին ու Բաքվին հասնել համընդգրկում խաղաղության, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով։ Հարցականք եղավ նաև Մոսկվայից, Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան վերահաստատեց Սերգեյ Լավրովի հայտարարությունը։ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում Վաշինգտոնն ու Փարիզը դադարեցրել են բոլոր շփումները Մոսկվայի հետ։ Զախարովան նաև հայտնեց, որ այսուհետև հատուկ հանձնարարություններով դեսպան Իգոր Խովաևը աշխատանքը կշարունակի որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման
ձերբակալման աջակցության հարցերով Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հատուկ ներկայացուցիչ։ Այսինքն, եթե աշխատում ենք առանձին, ուրեմն մեր համանախագահը եւս առանձին տրամաբանությամբ սկսի գործել այլ կարգավիճակով, սա ընդհանրապես այդ իրավիճակի դրսևորումն է։ Հատկանշական է, որ չնայած Բաքվից անընդհատ փորձում են Մինսկի խմբի ձևաչափի կարևորությունը զրոյացնել, բայց բանակցություններին մասնակցելուց չեն հրաժարվում։ Քաղաքագետների կարծիքով, երբ երեք համանախագահները միասնական են հանդես գալիս, Բաքուն չունի այն ուժն ու քաղաքական կշիռը, որ ընդդիմանա այդ ձևաչափին։ Որովհետև հենց իրենք աշխատում են, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ինչ էլ հայտարարում է ներքին սպառման համար, այդուհանդերձ միանում է այդ աշխատանքին։ Մենք դա տեսանք Նյու Յորքում ՄԱԿ գլխավոր ասամբլեայի շրջանակում տեղի ունեցած համանախագահների հանդիպումից, որոնց հովանու ներքո տեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում։ Համանախագահների ձևաչափով հանդիպում եղավ նաեւ Փարիզում, և Ադրբեջանը դարձյալ մասնակցեց այդ հանդիպմանը, չնայած հայտարարում էր, որ Միսկի խումբ իրեն պետք չէ, այլևս չկա եւ հարցեր չկան եւ այլն եւ այլն։ Քաղաքագետների համոզմամբ Ադրբեջանում գիտակցում են, որ Միսկի խումբը դիվանագիտականից բացի այլ գործիքակազմ գուցե չունի, բայց համանախագահության անդամ պետությունները՝ Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ունեն այն աշխարհակաղակական կշիռը, որը կարող է ազդել մեր տարածաշրջանի ցանկացած գործընթացի քաղաքականության վրա։ Իրինամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Աշոտ Խաչատրյան, Կիրակտորիալ ուրեր։